Երեքնընդ մի քանի տասնյակի ազգային ժողովի սկանդալի մանրամասներն ընդդիմադիրները հայտնում են հենց նիստի ժամանակ Հայաստան Դաշինքի 3 падգամավորի օկնականերին նախ հրավիրել են սեղանի շուրջ զրուցելու բայց հարցակվել են նրանց վրա մի քանի տասնյակ հոգով ընդդիմադիրները պնդում են որ չեն պատրաստվում փակել միջադեպի թեման այն անվանում են խմբակային խուլիգանություն Եթե իշխող ուժը ուզում է խուլիգանապետություն կառուցել ապա ճիշտ ճանապարհին են Եթե ուզում եմ միջև վերջ վարկաբեկել պետական ինստիտուտները, ապա ճիշտ գիծ են ընտրել։ Իսկ եթե ուզում են շեղել հանրության ուշադրություն ուսունիքի միջանցքի թեմայից, գերիների մասին խայտառակ հայտարարություններից, բյուջետային միջոցների մշխման հաշվետվությունից եւ Արցախի թեմայով Հայաստանի ղեկավարությունը Ռուսաստանի ապտակից, ապա դա նրանց չի հաջողվել։ Այն որ տես գրթուքին չեն միջամտել գրավորական կեցվածք են ընդունել ազգային ժողովում ծառայություն իրականացնող պետական պահպանության աշխատակիցները Սերան Օհանյանի պնդմամբ ցույց է տալիս որ խուլիգանությունը ծրագրավորված էր ու հրահանգավորված այլ շենքից Այդ երիտասարդը որքանով հիշում եմ անունը Գերասիմ ինքը մեղավոր չի մեղավոր են իր շեֆերը իր քաղաքական հայրերը իրեն էստեղ բերելու համար որովհետև ես ունեմ տեղեկություն որ նա անցնում է Արաբ Միրզանի դեմ մահապորձ կատարելու մեջ քրեական գործով Գերասիմ Վարդանյանը падգամավորի օգնական է ապրիլյան ու 44-օրյա պատերազմների մասնակից падգամավորի թեկնածու էր Հայաստանի ցուցակով Արզվիկ Մինասյանը հայտարարում է որ հիմա էլ նրա մասին հայտարարություններով է փորձարվում շեղել հանրության ուշադրությունը հրատապ թեմաներից Գերասիմ Վարդանյանի վերաբերյալ նրա արտահայտած ցնորամիտ արտահայտությունների Գերասիմ Վարդանյանի նկատմամբ հարուցված կեղծ քրեական գործեր կան, ինչպես որ մեր խմբակցության բազմաթիվ падգամավորների նկատմամբ, եւ Գերասիմ Վարդանյանը որևէ ձևով որպես մեղադրյալ չի անցնում ազգային ժողովի նախագահի սպանության փորձ կազմակերպելու այդ քրեական գործով։ Սա հիմարության գագաթնակետն է եւ այս անձնավորությունը չի հասկանում ինչի մասն է խոսում։ Սիսա Գաբրելյանի անունն էլ են տալիս որպես միջադեպին ներկա ԿՊԱԿ-անի։ Նա հերքում է իր մասնակցությունը պնդելով, թե ուղակի այդտեղով անցնելիս է եղել։ Աղմուկ էի լսում, մտածել եմ, մի տղա էր, որի հետ քաշքշուկ էր, ընդհանրապես իրան գրկել եմ եւ տարել եմ ուղեցել եմ հենց այն դուռը, որտեղ որ դուք եք, ասել եմ եղբայր, այստեղով շուտ գնա։ Հենց այդ պահին գերիների հարազատներն ազգային ժողովի մոտ պատասխան էին պահանջում։ Ընդդիմադիրներն առաջարկում են գերիների հարազատներին ներս հրավիրել ու հրատապ լսումներ անել հենց նրանց ներկայությամբ։ Փաշինյանի եւ ուժայինների ղեկավարների մասնակցությամբ։ Երկար ժամանակ հոսվում էր, որ քաղաքացին տերն է մեր երկրի, եւ հիմա տերերը եկել են եւ իրենց ծառաներից պահանջում են պատասխանատվություն եւ պարզաբանում։ Անդիմության միջնորդությունը այդ հարցում պետք չի, չէ, եւ եթե կարիք լինի տարբեր պաշտոնյաներ հանդիպեն, կհանդիպեն։ Գերիների մասին խոսելիս Ռուբեն Ռուբինյանը շեշտեց, ասում է նույնը, ինչ Ալեն Սիմոնյանը, բայց ավելի մեղմ ձևակերպումներով։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։